22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16-ը։ Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Հավանեք ու միացեք առաջինի YouTube անալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Եվ այսպես վարչապետ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում անդրադարձել է Հայաստան խմբակցության պատգամավոր Աղվան Վարդանյանի հայտարարությանը, թե 100 մահապարտ է պետք, որոնք կյանքը կզոհեն ու միջև դաշ կգնան։ Ինչ ըստ վարչապետի այդ հարցով պետք է գլխավոր դատախազությունը զբաղվի, ինչ վերաբերում է ձեր նշած մահապարտներին, պետք է հույս հայտնել, որ այդ մահապարտների ցանկում 44-օրյա պատերազմի դասալիքների հատուկ ստորաբաժանում կլինի, այդ խնդիրը լուծելու համար կարծում եմ ադապտացիայի ճիշտ մեթոդ են գտել, ասել է Փաշինյան։ Այդ մահապարտների ցանկում 44-օրյա պատերազմի դասալիքների հատուկ ստորաբաժանում կլինի այդ խնդիրը լուծելու համար։ Կարծում եմ, բանի ադապտացիայի չակերտավոր ճիշտ մեթոդ են գտել։ Ինքը ենթադրում եմ, որ այդ ուղղությամբ էլ աշխատանքներ կան։ Ա ինչ տեղի է ունենում երկրում տեղի ունենում հետևյալն է, մենք մեր քաղաքական ուղեկիցը հետևյալն է, օրենքի գերակայություն եւ օրենքի դիկտատուրա, դա մեր նախընտրական թեզն է ընդ որում, եւ ես ուզում եմ ասել հետևյալը, դե բոլոր նրանք, ովքեր օրենքի գիծը կա հատեն, ուրեմն օրենքով նախատեսված ուղիներով կգտնեն իրենց տեղը այս կյանքում։ Ըստ վարչապետի, Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի վերաբերյալ առաջիկայում մանրամասն խոսակցություն կլինի, այդ թվում քննիչ հանձնաժողովում։ Նիկոլ Փաշինյանը խորհրդանում նշել է, թե Հայաստանում ավելացված արժեքի հարկի վերադարձի խարդախությամբ զբաղվող շղթաներ են բացահայտվել կամ կալանավորվածներ։ Դեպքերով ունենք քրեական գործեր, ունենք նույնիսկ կալանավորված անձինք, ունենք նաև թիվը չսխալվեմ, բայց մեծ չափերի արդեն վերականգնում պետական բյուջե, ունենք նաև այդ շղթաների բացահայտում եւ դրանց աշխատանքի խափանում, եւ ունենք նաև օրենսդրական որոշակի փոփոխություններ անելու նախաձեռնություն, որպեսզի այդ շղթաները չկարողանան օրինականության բանի ներքո, օրինականության պատրանքի ներքո գործել։ Արտգործնախարար Շարարատ Միրզոյանը հայտնել է, թե Հայաստանը մեծապես շահագրգռված է տարածաշրջանում տրանսպորտային տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, որոնք պետք է բացվեն հավասարության եւ փոխադարձության հիման վրա։ Նախարարը տպավորություն ունի, որ որոշակի առաջընթաց կա, հատկապես Մհեր Գրիգորյանի վերջին հանդիպումների շրջանակում, բայց վերջնական արդյունք դեռ չունենք, առայժմ դրանց բացակայության պատճառը չենք կարող հանրայնացնել, նշել է Միրզոյանը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ազգային ժողովում հայտարարել է, թե Ադրբեջանը վերջին մեկ շաբաթվա ընթացքում կեղծ տեղեկություններ է տարածում, որ իր սադրիչ գործողությունները ներկայացնի որպես Հայաստանի կողմից իրականացված նախահարցակ գործողություն։ Տեղի է ունենում հետևյալը. Ադրբեջանը վերջին մեկ շաբաթվա ընթացքում մշտապես տեղեկատվական կեղծ տեղեկատվություն տարածելով հենք է ստեղծում, որպեսզի կարողանա ներկայացնել իր իսկ կողմից գործած սադրիչ գործողությունները, ներկայացնել իբրև հայկական կողմի նախահարցակ գործողություններ։ Պաշտպանության նախարարությունը մշտապես հանդես է գալիս պատշաճ հաղորդագրություններով եւ այն ինչ տեղի է ունենում սահմանին ներկայացնում է մեր հանրությանը, եւ այս ամենի պատճառը իհարկե ադրբեջանական կողմի նպատակներն են, ի ցույց դնելու, որ հայկական կողմը որոշակի ագրեսիվ գործողությունների միտում ունի, նման բան չկա, հայկական կողմը մեր իսկ հնչեցրած բոլոր հայտարարությունների համապատասխան բանակցությունների սեղանի շուրջ շարունակելու է առաջ մղել խաղաղության օրակարգը, իհարկե նաև պաշտպանելով մեր երկրի սուվերեն տարածքը։
Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն այսօր 11:30-ի սահմաններում տարածել է ապատեղեկատվություն այն մասին, թե իբր հայկական կողմը կրակ է բացել երասխի հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ ստեղծել տեղեկատվական հիմք 10-ից 15 րոպե անց, ժամը 11:45-ի սահմաններում, նույն ուղղությամբ կրակ է բացել երասխում օտարերկրյա ներդրումների միջոցով կառուցվող մետալուրգիական գործարանի ուղղությամբ, ինչի հետևանքով վիրավորում են ստացել երկու օտարերկրացիներ, շինարարական աշխատանքներում ներգրավված հնդկաստանի քաղաքացիներ։ Առողջապահության նախարարությունն այնուհետև հայտնել է, թե ադրբեջանական կրակոցներից վիրավորված երկու տուժածների վիրահատություններն ավարտվել են, դրանք անցել են բարեհաջող, նրանց առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Այսօր ժամը 11:45-ին կրկին ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հրաձգային զենքերից կրակ են բացել երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, հայկական կողմում տուժածներ չկան։ Հայաստանում տեղակայված Եվրոպական միության քաղաքացիական դիտորդական առաքելության անդամներն այցելել են երասխում կառուցվող գործարանի տարածք, որն արդեն 2 օր է Ադրբեջանի զինված ուժերի կրակի տակ է։ Այդ մասին Թվիտերյան էջում գրել է փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը։ Հայ-ադրբեջանական սահմանին աճող լարվածությանն այսօր անդրադարձել է Հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրոպական միության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը, նշել, թե Եվրամիությունն ուշադրությամբ հետևում է տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին։ Պետք է դադարեցնել կրակոցները բոլոր հատվածներում, կարևոր է պահպանել հանդիպումների դրական դինամիկան և բանակցությունների սեղանի շուրջ հասնել այնպիսի արդյունքների, որից կշահեն Հայաստանը, Ադրբեջանը և ողջ տարածաշրջանը, գրել է Կլարը։ Միացյալ Նահանգները կոչ է անում Հայաստանում գտնվող իր քաղաքացիներին զգուշանալ Հայաստանի սահմանային որոշ վայրեր այցելելուց։ Դեսպանատան տարածաշրջանության մեջ ներառվել են Տավուշի, Գեղարքունիքի, Արարատի մարզի ճանապարհները, ճանապարհորդությունը դեպի Ջերմուկ և Լեռնային Ղարաբաղ։ Հայաստանը երբեք չի բանակցելու իր տարածքով Ադրբեջանին միջանցք տրամադրելու հարցի շուրջ, ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը լրագրողների հետ զրույցում մեկնաբանել է Ալիևի հայտարարությունը, թե Զանգեզուրի միջանցքի բացումը անխուսափելի է։ Ըստ Խանդանյանի, Զանգեզուրի միջանցք բարոկապակցության թեման Հայաստանի համար փակ է։ Սա ակնհայտ է և ընդունելի ու հասկանալի է նաև այն կողմերի համար, որոնք միջնորդում են բանակցություններում, ասել է Խանդանյանը։ Ծրագրավորված 144 միլիարդի փոխարեն 2022-ին Արցախին 176 միլիարդ դրամ է փոխանցվել Հայաստանի բյուջեից, ազգային ժողովում այս մասին ասել է ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը։ Ըստ նախարարի, օտարերկրյա ուղիղ ներդրումները 2022 թվականին 2 անգամ ավելացել են համախառը ներքին արդյունքի նկատմամբ, կազմելով 5.1%։ Նման բարձր ցուցանիշ վերջին տասնամյակում չի եղել, վստահեցրել է նախարարը։ Այս տարի հուլիսի 9-ից 16-ը Երևանում կանցկացվի Ոսկե Ծիրան Հոբելյանական 20-րդ միջազգային կինոփառատոնը։ Հայաստան կժամանեն կինոյի համաշխարհային դեմքեր, որոնք իրենց փորձն ու արվեստը կներկայացնեն կինոսերներին։ Հավանեք եւ միացեք առաջին լրատվականի YouTube-յան ալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Եվ այսպես Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը անդրադարձել է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցին, վստահություն հայտնելով, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրմամբ տարածաշրջանը կհասնի շատ ավելի բարեկեցիկ պայմանների։ Նա կարևոր քայլ է անվանել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին այցը Անկարա, ողջունել Հայաստանի վարչապետի խոսքերն Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման վերաբերյալ։ Հայաստանում բացասական տրամադրություններ կան Փաշինյանի դեմ, և սա շատ կարևոր կետ է, մինչև այսօր Փաշինյանը ոչ մի ետք այլ չի արել, նշել է Էրդողանը։ Պատասխանելով Նախիջևանն Ադրբեջանին կապող Զանգեզուրյան միջանցքին վերաբերող հարցին, Էրդողանն ասել է, թե դրան դեմ է ոչ թե Հայաստանը, այլ Իրանը։ Այս հարցում Իրանի մոտեցումը հիասթափեցնում է մեզ և Ադրբեջանին։ Ես ցանկանում եմ, որ մենք կարողանանք շուտով հաղթահարել այդ խնդիրը։ Եթե Իրանը դրական մոտեցում ցուցաբերի, ապա Թուրքիան, Իրանը և Ադրբեջանը կկապվեն միմյանց հետ, և մենք կարող ենք ցամաքային ու երկաթուղային ճանապարհներով Պեկին, Լոնդոն ուղի ունենալ, ասել է Էրդողանը։ Թուրքիայի նախագահի հետ Բաքու մեկնած պաշտպանության նախարար Յաշար Գյուլերը հայտարել է, թե իրենց ադրբեջանցի եղբայրների հետ մեկ ազգ երկու պետություն սկզբունքի շրջանակում առավել ակտիվ են իրականացնելու գործունեությունը։ Գյուլերը նշել է, թե Ադրբեջանի ուժեղ բանակն ավելի առաջ տանելու համար շարունակելու են ՆԱՏՕ-ի ստանդարտներով համատեղ վարժանքները։
Եվրախորհրդի խորհրդանական վեհաժողովի մոնիթորինգի հանձնաժողովի Ադրբեջանի հարցով համազեկուցողները հայտարարություն են տարածել Ադրբեջան այցի վերաբերյալ, կոչարել բացել Լաչինի միջանցքը։ Մենք ողջունում ենք Ադրբեջանի եւ Հայաստանի կողմից ձեռքբերված վերջին առաջընթացը խաղաղ համաձայնագրի ձեռքբերման հարցում եւ հորդորում ենք երկու կառավարություններին ակտիվացնել իրենց երկկողմ բանակցություններն այս առումով, նշել են համազեկուցողները։ Ինչպես արդեն նշեցի, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը շրջանային իրադրությունը ծանրացնող հայտարարություններով է հանդես եկել Ադրբեջանից Թուրքիա վերադարձի ճանապարհին։ Էրդողանը նշում է, որ Զանգեզուրի միջանցքի թեմայով Իրանից իրենց տխրեցրող խոսքերի է հանդիպում։ Թեման հարավել այժմ մանրամասն կքննարկեմ իմ գործընկեր Սաքո Արեանի հետ։ Ողջույն, Սաքո։ Սակայն ինչպես կարող ես մեկնաբանել Էրդողանի այս հայտարարությունները, այստեղ Հայաստանում եւս բուրըն քննարկում են հիմա, որ Իրանն է դեմ, ոչ թե Հայաստան, այսինքն խնդիրը Իրանն է, ոչ թե Հայաստան, այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի վերաբերյալ, ու բնականաբար նաեւ հայտարարությունը Էրդողանի Շուշիում հյուպատոսություն բացելու եւ առավելևս այն հենց Հայաստանին այդ ուղերձը հասցեագրելու համատեքստում։ Նախ կան քերվեն ջիրար չենք մորցած Թուրքիո ընդրություններն յետ կամիչաբես ով շտաբեց դեպի Անկարա եւ գլխավոր ասենք հովանավորը այդ ամեն ինչին նույնիսկ ընդրարշավի ադեն մենք նկատեցինք Ալիևը Էրդողանի գողքին էր հարթակի վրա եւ այս քայլով Էրդողան կվերադարձնե այսպես ասած Ալիևի նվերը ըստ երևույթին երկու կողմերը որոշած են շրջանային շատ ավելի մեծ բրիսմագով նայել հարցերուն եթե նույնիսկ Հայաստանին ուղված որոշակի ուղերձներ կան բայց կնկատենք որ այսօր Թուրքիա համար գարձեք մեխը երկու ուղությամբ է առաջին Իրանի ներգրավելու ընդացքը մգա երկրորդ արևմուտքին ուղերձը մգա որ տեսեք մենք պատրաստ ենք Ադրբեջանը պատրաստ ճշնամի է Իրանին ինչու չերտանք այդ գործարկին ինչու պատերազմը չհրահրենք եւ անշուշտ մենք կնկատենք որ Զանգեզուրի հետ կապված հայտարարությունները բադահական չեն մենք նաեւ գիտենք որ նախքան ընդրությունները ինչպիսի ոչով գխոսեին այս երկու ղեկավարները նկատի ունիմ Ալիևը եւ Էրդողանը այսօր ըստ երևույթին ընդրություններն իդ շատ ավելի հանգիստ է իրենց վիճակը եւ ավելի այսպես ինքնավստահ ծևով հարցերը առաջ կգաշեն վերապերյալ Հայաստանի ինչ կվերապերի Հայաստանի մենք կնկատենք նաեւ Էրդողանի խուսանավումը Հայաստանի ուղությամբ այն իմաստով որ վարչապետ Փաշինյան Տուն եթե այս ընթացքով մեր հետ շարունակես, շատ լավ, շատ բարի, բայց մեր խնդիրը միայն այդ չէ, մենք կուզենք Զանգեզուրյան հարցը լուծել եւ կուզենք նաեւ ինչպես նշեցի խաղը ավելի մեծնել։ Տեսնենք թե ինչ արձագանք պիտի լա այս բոլորին, հատկապես արևմուտքեն, որովհետեւ այս մեկը ինչպես նշեցի բաց ուղերձմն է, որպեսի այսպես Իրանը տնել նեղ անգյունիմը մեջ։ Մենք նաև գիտենք, որ այս օրերուն Իրանը սպահած է տարբեր խնդիրներով, նաև բանակցային գործընթացով գորիզային և արդյոք ինչպես պիտի հագաստե, հստակ է նաև, որ Էրդողան գրնար շատ ավելի ձանր հրետանի կործածել, սակայն զգուշացավ ինչ-ինչ հանգամանքներ ու պերումով, բայց մեծ հաշվով եղած Ալիևյան ծառայությունները իրեն վերադարձնելու ջիկմն է, որ սակայն անցյալի փուլերուն համեմատ գրնա շատ ավելի նվազ հրետորականությամբ լա։ Ճիշտ է, խոսվեցավ Շուշիի մեջ հյուպատոսարանը բանալու մասին, բայց այդ մեկը այսինքն եղանակ չի փոխեր, որովհետև այնտեղ կան տարբեր խաղացողներ, այսին Թուրքիան ինքը մինակը որոշողը չէ։ Պարզապես good wish-ի, բարի փապակի, բարի գամացողության ինչ որ բան է եւ միս կողմեն ալ գտեսնենք որ Հայաստանի հետ ինչ որտեղ Էրդողան կհասկնա որ Հայաստան անպայման պետք է ներգրավվի այս բոլորի մեջ, սակայն դժբախտաբար իրենց պայմաններով այստեղ Հայաստան ինչ կրնանել ադե կարևորը, ինչքան կրնա խուսանավել, ինչքան կրնա ժամանակ շահիլ, որովհետեւ բոլոր կողմերն ալ գխուսապին, հատկապես Հայաստան պետք է խուսափի ռազմական նոր գործողություններով վտանգել։ Այսինքն Էրդողանի հայտարարությունները հիմնականում դիտարկում ենք ուղված նաև արևմուտքին, որպես Ադրբեջանը պատրաստի պլաց դարմ Իրանի դեմ ինչ-ինչ գործողություններ իրականացնելու համար, սա մեկ ձեր դիտարկումներից եւ երկրորդ, որքանով կարող են նույն այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի թեման առանցքային լինել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Հիմա գիտեք նորությունը չի ամեն անգամ որ Հայաստան եւ Թուրքիա նոր մերձեցման հարտակ մը կստեղծվի եւ վերջին այս
նույնիսկ նախագահի երթման արարողության ներգալալը վարչապետ Փաշինյանի, մենք հանգարց կնկատենք, որ Թուրքիա դարձյալ դրոշը կբարձե Ադրբեջանը պաշտպանելու, և այդ մեկը դարձուցած է, ասենք, Հայաստանի հանդեպ, Հայաստանի դեմ ուղղված այսպես վերաբերմունքը, որ կացեք, լուծեցեք ձեր հարցերը Ադրբեջանի հետ, հետո եկեք և գխոսինք։ Սակայն ըստ երևույթին նաև իրենք էլ զարմացան, որովհետև վարչապետ Փաշինյանի քայլը, որուն մասին մենք տարբեր արիթներով խոսեցանք, զարմանքի վիճակը ստեղծեց է թուրք վերնախավի մոտ, և այդ մեկը անգասելի է, հավանաբար նաև առաջիկայում մենք պիտի տեսնենք այդ առումով դրական քայլեր, սակայն Ադրբեջանի մեջ ուրիշ բան չէինք սպասեր Էրդողանեն, այսինքն կացած է իր գրծեր եղբորը մոտ, անոր ծառայությունները հաշվելու, այսպես ասած պատկերավոր, և ադոր դիմաց վճարելու ինչ-որ անոր սրդով է, թե ինչ կգադարվի Միացյալ Նահանգներ, ինչպես կտի դարգի այս բոլորը, մանավանդ այս փուլին, երբ Ադրբեջան գխուսանավե, և մենք գիտենք բանակցություններու հետացկման երևույթը, որ բոլորին մանավանդ ամերիկացիներուն համար հարցման նշաններու դեղի կտարա, սակայն գլխավոր մեխը Իրան արևմուտք, այդ մեծ խաղի մեջ Թուրքիա գուզե ներգրավիլ, և ասել, որ մենք պատրաստ ենք ժեստը նվերը դալցեզի, և այդ նվերը գրնա լալ Ադրբեջանի ցերկով, որ շատ թանկ և շատ մտահոգիչ և շատ արյունալի նվերը գրնալ։ Բայց Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության համատեքստում կարծես թե արևմուտքի և Իրանի դիրքորոշումները համընկնում են, երկու կողմներ պնդում են, որ դրանք կարմիր գիծ են, և Հայաստանի տարածքային ամբողջականությունը չպետք է խախտվի, այսինքն տարածաշրջանում չպետք է քաղաքական քարտեզը, ֆիզիկական քարտեզը որևէ ձևով վերաձևվի, հա։ Այս դեպքում որքան է հնարավոր Իրանի ներքաշել նման պրոցեսների մեջ, որքանով է հնարավոր այս հարցով արևմուտքին գայթակղել և ինչ-ինչ գործողությունների դրդել Իրանի դեմ։ Արկելի ջիրար, այս մարդիկ երկու ուղությամբ կխաղան, հատկապես Թուրք-Ադրբեջան դանդեմը։ Մեկ կողմեն կբանչեն Զանգեզուրի խնդիրը առաջ տանիլ, և երբ նկատեմ, որ հատկապես ինչպես նշեցիք, Միացյալ Նահանգներ և Իրան հակառակորդ են, չէ՞, բայց զարմանալիորեն Զանգեզուրի միջանցքի խնդրով անոնք թաշնագիցներ են, և երբ կտեսնեմ, որ կպախին մեծ ընդդիմության հարցը կդանին դեպի Արցախ, և Ալիև կսկսի նույնիսկ ռազմական գործողություններ ու սպառնալիք, քնտագոծումներ հայկական թիրքերու վերաբերյալ, արցախցիներուն այսպես գոբիտ մեսեջ, որ եթե պիտի չմնաք Արցախի մեջ, գամ քաղաքացի պիտի դառնաք Ադրբեջանի, գամ հերանաք, այս երկու չափ, երկու գշիրի խաղն է, որում պետք է թիմակայել ամեն քնով և անշուշտ ժամանակ շահիլ, որովհետև այս բոլորը նաև գաբունի, թե տարածաշրջանի մեջ ինչ նոր ձևափոխություններ կգրնան լան, հատկապես որ ռուսական նահանջը երևելի է բոլոր իմաստներով, այսօր եթե շատեր գսեմ, որ Հայաստանը թերմը չունի տարածաշրջանի մեջ, այդպես չէ, Հայաստանը հաշվի գառնվի, և այսօր Հայաստանը Անկարայի սեղանին որպես օրագարկ ներգա է, մինչ Ռուսաստան սկսած է իր նահանջը ապրիլ, հատկապես հարավային Կովկասի դրված։ Շնորհակալ եմ Սաքով, ըստաբար դեռ այս հայտարարությունները կխմորվեն, Իրանից եւս կսպասենք որոշակի դիտարկումների Էրդողանի հայտարարությունների մասով։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում ինձ հետ էր իմ գործընկեր Սաքո Արեանը։ Շարունակեք հետևել առաջին լրատվականի աշխատանքին, չմոռանաք բաժանորդագրվել առաջինի YouTube-յան ալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։